Շնորհակալություն, պարոն Դանիելյան, դաժան աշխատակարգի հեղինակը պարոն Հարությունյանն է, այդ մի մեղքը իմը չի։ Խնդրեմ, Հովհաննես Խուդոյան, փաստաբան, համեցեք, պարոն Խուդոյան, խնդրում եմ պատրաստվի պարոն Զոհրաբյան։ Շնորհակալություն։ Նախ պարոն Հարությունյան ուզում ներողություն խնդրեմ, մի դիտարկում ունեմ, որը չէի հասցրել կատարել նախապես, ուղղակի փաստերին ուշադրություն դարձնելով։ Նախաբանի հատվածում մի սահմանում կա, որը կարծում եմ մի քիչ ճշգրտման կարիք ունի։ Մենք ունենք ձևակերպում պետություն ազգային եկեղեցի լարված փոխհարաբերություններ։ Իրականում ազգային եկեղեցին որևէ լարված փոխհարաբերություն չի կարող ունենալ պետության հետ եւ այսօրվա դրությամբ պետական իշխանության կրողներն են, որոնք այդ լարվածությունը ստեղծել են։ Վերնագրի առումով խնդիր չկա, որտեղ հենց պետություն եկեղեցի հարաբերությունները այնն է, ինչ կարգավորվում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ եւ դրանից ոչինչ ավելի։ Շատ գնահատականներ կարող են հնչել այն բոլոր անձանց վերաբերյալ, ովքեր ինչ որ կերպ ներգրաված են այս վարույթներին։ Ես ինքս տարբեր հարթակներում շատ գնահատականներ հնչեցրել եմ, այսօր այս կարճ ժամանակը չեմ ուզում օգտագործել գնահատականների համար։ Ընդամենը ուզում եմ փոքրիչ ամփոփված կերպով հիշատակել այն մարդկանց անունները, ովքեր այս պրոցեսին ներգրաված եղել են։ Անձինք, ովքեր ի հակադրություն սահմանադրությամբ իրենց վստահված պետաիշխանական լիազորությունների եւ Հայաստանի Հանրապետությանը ծառայելու շահերին ի հակադրություն թաթախվել են իշխանությունների սանձազերծած պատերազմի մեջ ընդդեմ հայ առաքելական եկեղեցու։ Մասնավորապես Միքայել Սրբազանի գործով քննիչ Վաչե Մխիթարյան, դատախազ Սաշիկ Ավետիսյան, ասում են աշխատանքից ազատվել է։ Հանրային մեղադրող դատախազ Արման Բաղդասարյան աշխատանքից ազատվել է, ներկայումս ունի փաստաբանի արտոնագիր եւ հարգելի գործընկերներ, կարծում եմ մենք չափազանց գրկաբաց ենք ընդունում փաստաբանական համայնքում այնպիսի անձանց, ովքեր արդարադատության դեմ ոտնձգություններ են կատարում։ Դատախազ Վահան Հարությունյան Արագածոտնի թեմի գործերով քննիչներ, տարբեր պաշտոնատար անձինք, ովքեր, ինչպես նշեց նաև նախորդ ելույթ ունեցողը պարոն հարգելի պարոն Դանիելյանը, ուղղակի միջամտություն են իրականացնում եւ նաև պարոն Հարությունյանը նշեց, ուղղակի միջամտություն են իրականացնում եկեղեցու գործունեությանը, խոչընդոտում են պատարագներ կամ ցանկանում են այդպիսի խոչընդոտներ ստեղծել։ Արագածոտնի թեմի գործով քննիչ Նազելի Սարգսյան, նույն օրը մեկ քննիչը Արագածոտնի թեմի բոլոր քահանաներին նույն ժամին կանչել է իր մոտ հարցաքննության։ Բնականաբար նույնիսկ ձևական չեն փորձել պատրանք ստեղծել, որ բաժնի բոլոր քննիչներն են ցանկանում անձանց հարցաքննել մի օրում, որտեղ դա կարևոր է։ Այս մարդը բնականաբար հասկանում է, որ ստորագրելով այսպիսի ծանուցագրերի տակ, նաև չի բացառում, որ ստորագրել է իր մեղադրական եզրակացության տակ։ Քննիչ Մարիա Գրիգորյան, քննիչ Դավիթ Դավթյան, քննիչ Արմեն Խաչատրյան, քննիչ Գրիգոր Թամոյան, քննիչ Արտուր Այվազյան, քննիչ Լևոն Քաջազնունի, ունեն տարբեր պաշտոններ, բաժնի քննիչից մինչև բաժնի պետ, պետի տեղակալ, վարչության պետ, վարչության պետի տեղակալ։ Հսկող դատախազներ՝ Հայկ Ավետյան, Տիգրան Մուրադյան։ Ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ եւ 6 հոգեվորականների նկատմամբ, Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 հոգեվորականների նկատմամբ վարույթ իրականացնող պաշտոնատար անձինք։ Քննիչ Արա Ավագյան։ Այս քննիչը նաև Արշակ Խաչատրյանի, արքեպիսկոպոս Արշակ Խաչատրյանի գործով ներգրաված քննիչն է։ Դատախազ Խաչատուր Գալստյան։ Նաև մոռացա նշեմ Միքայել Սրբազանի գործով դատախազ Արգամ Դալլաքյանին, ինչպես նաև Բագրատ Սրբազանի և մյուս 17 արդարների գործով քննիչ Գրիգոր Մնոյանին, դատախազներ Հայկ Հովհաննիսյան, Գորիկ Հովակիմյան։ Նաև մենք ունեցել ենք վարույթներ, երբ որ մեր հարգելի գործընկերները, փաստաբանները դիմումներ են ներկայացրել քննչական մարմինների եկեղեցու դեմ սանձազերծված հանցագործությունների մասով, մասնավորապես տարածքներ զավթել եկեղեցու, հոգևորականների ծառայությանը խոչընդոտել, եւ այդպիսի հաղորդումներին պատշաճ ընթացք չեն տվել քննիչներ Վերջուհի Հայրապետյանը, Խորեն Քուրդօղլյանը, Արարատ Եղոյանը, դատախազներ Արտակ Հարությունյանը, Նարեկ Մովսիսյանը, Հայկ Մանանդյանը։ Այս ցանկը ցավոք սրտի եւ բնականաբար սպառիչ չէ, շատ պաշտոնատար անձինք դուրս են մնացել այս ցանկից, որովհետեւ մենք հասկանում ենք, որ այս մարդիկ սոսկ կատարողներ են եւ այդ հրահանգը գալիս է ավելի վերներից, այսինքն եթե վարչության քննիչը որևէ գործողություն է կատարել ապօրինի եկեղեցու դեմ, այդ գործողությունը բնականաբար մասնակից է այդ գործողությանը այդ նույն վարչության պետը, այդ նույն վարչությունը կուրացիա անող համապատասխան տեղակալը, քննչական դատախազական մարմինների ղեկավարները։ Եվ ունենք դատավորներ, որոնց անունը հանրությանը հայտնի է, ովքեր ներգրաված են այս պրոցեսներում, դատավորներ Կարեն Ֆարխոյան, Մասիս Մելքոնյան, ովքեր աչք չեն թարթում ապօրինի մեղադրանքներով անձանց կալանավորելու հարցում, հատկապես արքեպիսկոպոսների խափանման միջոցները կիրառելու հարցում։ Շատ հաճախ դուրս է մնում այս ամենից Մնացական Մարտիրոսյանի անունը, որովհետև կատարողների անունները ավելի ակնառու են, բայց չմոռանանք, որ յուրաքանչյուր այդպիսի մակագրություն հատուկ գնում այս դատավորներին հենց իր մակագրությամբ, հիմա արդեն դատարանի նախագահ չի այլևս այդ լիազորությունը գոնե թե չի իրականացնելու, եւ նաեւ դատավոր, Բարձրագույն դատական խորհրդի անդամ Էդգար Հովհաննիսյան, ով ինքը որոշել է, որ ինքը պետք է սահմանի հայ առաքելական եկեղեցու կանոնական հարցերի կարգավորումներ։ Այս բոլոր անձինք, ինչպես անձամբ ինքնուրույն, այնպես էլ այլ անձանց հետ իրենց գործողությունները փոխհամաձայնացնելով, ոտձգել են հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, եւ ես մեր հանրության առաջարկում եմ լավ հիշել այս անունները եւ համապատասխան վերաբերմունք դրսեւորել այս անձանց նկատմամբ։ Խոսքը չի վերաբերվում ատելության խոսքի, բռնության կամ վիրավորանքի։ Ընդամենը երբ որ պարզ մարդկային հարաբերություններում շփում կունենաք այս մարդկանց հետ, նկատի ունեցեք, որ իրենք հենց այն մարդիկ էին, ովքեր ամենավատ ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության համար մասնակից են եղել այս բոլոր ապօրինություններին։ Ես հույս ունեմ, որ պատմությունը մեր հանդեպ այնքան դաժան չի գտնվելու եւ մենք կարողանալու ենք ապրել այնպիսի Հայաստանի Հանրապետությունում, որում բոլոր այս անձինք ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խուդոյան։ Հաջորդ ելույթի համար հիմնական ամբիոնի մոտ եմ հրավիրում Արա Զոհրաբյանին։ Խնդրում եմ պատրաստվի Ռուբեն Մխիթարյանը։ Ողջունում եմ ձեզ, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով ժամանակի սղությունը փորձեմ կարճ ներկայացնել մտքերս։ Նախ եւ առաջ կարծում եմ պետք է պատասխանենք հետեւյալ հարցին, թե ինչու է հարձակում սկսել եկեղեցու դեմ, դա որն է այս իշխանության նպատակը։ Որովհետեւ երբ որ ուղղակի փորձում ենք մտածել, թե արդյոք սա ձեռնտու է քաղաքական ուժին, այն էլ ընտրություններից 1 տարի առաջ, կարծում եմ բոլորդ կհամաձայնվեք, որ սա ոչ ձեռնտու